Պարադոքսալ հիպերտրիխոզ։ Վախեցնող է, չէ՞ հնչում։ Ցավոք, ավելի վախեցնող տեսք այն ունի՝ մազածածկի խտացում եւ շատացում այն հատվածներում, որտեղ կատարվել է մազահեռացում լուսային մեթոդներով։ Երևույթն ավելի սարսափելի է դառնում այն պատճառով, որ նկատվում է հիմնականում դեմքի հատվածում։ Ողջույն, եթերում Էպիլաբի հերթական թողարկումն է, ես Լիանան եմ եւ այսօր քննարկելու ենք լուսային մազահեռացումից հետո առաջացող այս անակնկալ անցանկալի երևույթը։ FDA-ը, որին այդքան շատ սիրում են հղում կատարել ասեղային մազահեռացման մասնագետները, որպես ապացույց այն բանի, որ ամերիկյան այս լուրջ կազմակերպության կողմից հաստատված է, որ մազերի ընդմիշտ վերացման միակ մեթոդն ասեղային մազահեռացումն է, միայն 1990-ական թվականների կեսերից է թույլ տվել օգտագործել լազերը որպես մազահեռացման մեթոդ եւ մինչ այժմ դասակարգում է լուսային մազահեռացման մեթոդները որպես մազածածկի քանակի կրճատման, այլ ոչ թե ընդմիշտ վերացման մեթոդներ։ Մինչև այդպիսի թույլտվություն տալն իհարկե անցկացվել էին բազմաթիվ լուրջ ուսումնասիրություններ եւ փորձարկումներ, որից հետո սկսվեց լազերային մազահեռացման խելահեղ արշավն ու գրավեց ամբողջ աշխարհը մինչ այսօր։ Բայց երբ էյֆորիայի առաջին ալիքն անցավ, բաց դարձավ, որ լազերային մազահեռացումը զերծ չէ անցանկալի հետևանքներից, այն էլ ինչպիսի՝ անցանկալի մազերի շատացում եւ հաստացում, դրանց քանակի կրճատման եւ վարակելու փոխարեն։ Այդ պատճառով էլ հիպերտրիխոզի այս երևույթը ստացել է պարադոքսալ անվանումը։ Ցավոք, լուսային մազահեռացումից հետո այսպիսի էֆեկտի, ավելի ճիշտ դեֆեկտի մասին շատ մասնագետներ լռում են կամ առանձնապես մեծ ուշադրություն չեն դարձնում մինչ այսօր։ Որոշները նույնիսկ պնդում են, որ միայն իրենց սարքի կամ միայն իրենց աշխատանքի տեխնիկայի շնորհիվ ապահովում են 100%-անոց արդյունք եւ բացառում նման անցանկալի հետևանքները, ինչը բացարձակ չի համապատասխանում իրականությանը։ Իսկ երբ կատարված պրոցեդուրայի հետևանքով բախվում են այդպիսի արդյունքի հետ, պարզապես արդարանում են, որ դա հաճախորդի օրգանիզմի առանձնահատկությունն է։ Այո, այդպիսի արձագանքը լուսային մազահեռացման կուրսից հետո նաև հաճախորդի օրգանիզմի առանձնահատկությունն է, բայց ցավոք այնքան հաճախ հանդիպող, որ լուսային մեթոդներով մազահեռացում անցկացնելու ռիսկը կոնկրետ հատվածներում արդարացված չէ։ Խոսքը մասնավորապես դեմքի մասին է, այսինքն վնասի պոտենցիալ հավանականությունն ավելի մեծ է, քան օգուտի։ Այստեղ ցանկանում եմ շեշտել, որ խոսքը չի վերաբերում հորմոնալ խնդիրներով պայմանավորված ակտիվ մազակալմանը, ինչի վրա շատ հաճախ բարդում են նման անցանկալի արդյունքը։ Լուսային մեթոդներով մազահեռացումից հետո նման տհաճ արդյունքի պատճառով շատ մասնագետներ խորհուրդ են տալիս անցնել բժշկական ստուգումներ պարզելու համար խնդրի պատճառը, մինչդեռ հետազոտությունները ցույց են տալիս, որ ոչ մի խնդիր չկա, որը կարող էր հանգեցնել այդպիսի մազակալման։ Իսկ հիմա պատկերացնենք հաճախորդի վիճակը եւ հիասթափության աստիճանը, որ ծախսել է գումար եւ ժամանակ մազահեռացման վրա, այնուհետև ստացել նման տհաճ արդյունք, տագնապել, որ հնարավոր է ինչ-որ առողջական խնդիր ունի, ծախսել գումար բժշկական հետազոտությունների վրա եւ պարզել, որ խնդիր չունի։ Այս ամենի միակ լուծումն այն է, որ լուսային մեթոդներով մազահեռացման անցկացման հակացությունների շարքում ընդգրկվի կոնկրետ հատվածների, մասնավորապես դեմքի վրա պրոցեդուրայի անցկացումը։ Հիպերտրիխոզն այն իրավիճակն է, որի դեպքում հայտնվում են մեծ քանակի հաստ մուգ մազեր, որոնք բնորոշ չեն հատվածին։ Քանի որ այս թողարկման ընթացքում քննարկում ենք միայն պարադոքսալ հիպերտրիխոզը, այսինքն հիպերտրիխոզի այն դեպքերը, որոնք առաջանում են լուսային մազահեռացման պրոցեդուրայից հետո, կթվարկեմ միայն դրանց հավանական պատճառները, որոնք սակայն դեռ վերջնական ապացուցված չեն, այսինքն սրանք միայն վարկածներ են, թե ինչու է լուսային մազահեռացումից հետո տեղի ունենում աղվամազի վերաճ, ավելի հաստ մուգ մազերի, նաև դրանց քանակի կտրուկ ավելացում։ Պարադոքսալ հիպերտրիխոզի առաջացման հավանական պատճառներից մեկն այն է, որ հյուսվածքը լուսային թերապիային արձագանքում է բորբոքային պրոցեսով, որը կարող է պահպանվել մինչև 2 շաբաթ եւ ինչի արդյունքում էլ տեղի ունենում մազարմատների ակտիվացումը։
Մյուս հավանական պատճառն արյան շրջանառության ակտիվացումն է։ Հայտնի է, որ մազի աճի ակտիվ փուլում մազարմատն ակտիվորեն սնուցվում է արյունատար համակարգից։ Այս վարկածի բացատրությունն այն է, որ լազերի ազդեցության պատճառով կարող է տեղի ունենալ արյունատար անոթների լայնացում, արյան շրջանառության ակտիվացում, ինչի արդյունքում էլ քնած մազարմատներն ակտիվանում են։ Մազերի աճի ակտիվացման մյուս հավանական պատճառն այն է, որ լուսային մեթոդների ազդեցությունը կարող է հանգեցնել ջերմային շոկի, ինչին ի պատասխան հայտնվում են հատուկ սպիտակուցներ, որոնք խթանում են ցողունային բջիջները։ Դրանք կարծես մազերի սաղմնային բջիջները լինեն։ Մասնավորապես այդպիսի ազդեցությամբ է բացատրվում աղվամազի վերաճն ավելի հաստ մազի։ Ահա սրանք են այն հիմնական հավանական պատճառները, որոնք կարող են հանգեցնել պարադոքսալ հիպերտրիխոզի, բայց ամեն դեպքում մենք չունենք որևէ չափորոշիչ, որով կարող ենք հասկանալ կոնկրետ հաճախորդի մոտ կառաջանա մազածածկի ակտիվացում, թե ոչ, եւ եթե նույնիսկ չակտիվանա, այդ հատվածներում էլ լազերի տված արդյունքը մեծ հարցականի տակ է։ Այնպես որ եթե արդեն կատարվել է մազահեռացում լուսային մեթոդներով այդ հատվածներում, դեմքի, ուսերի, հարակից այլ հատվածներ եւ կա հակառակ արդյունք կամ ընդհանրապես որևէ արդյունքի բացակայություն, ապա մի շարունակեք պրոցեդուրան այդ հատվածներում։ Այդ հատվածների համար կա մեկ լուծում՝ ասեղային մազահեռացում, որը կվերացնի հաստ մազից մինչև ամենանուրբ աղվամազը։ Եվ վերջում անպայման շեշտեմ, որ այս քննարկումն ուղղված չէ լուսային մազահեռացման մեթոդների դեմ։ Թե լուսային, թե ասեղային մազահեռացումն ունեն գոյության հավասար իրավունք, բայց ինչ վերաբերում է լուսային մեթոդներին, դրանք պետք է կիրառվեն միայն կոնկրետ հատվածների վրա, հեշտացնելով եւ արագացնելով ընթացքը մինչև ասեղային մազահեռացում, որովհետեւ նույնիսկ այն հատվածներում, որտեղ կա արդյունք լուսային մեթոդներով կատարված պրոցեդուրայից հետո, միևնույն է, կուրսն ավարտում ենք ասեղային մազահեռացմամբ։ Այս թողարկման համար պատրաստել էինք այսքանը։ Հետևեք Էպիլաբի շարքին, եթե ցանկանում եք ավելացնել ձեր գիտելիքներն ընդմիշտ մազահեռացման մասին, եթե մտածում եք մազահեռացմամբ զբաղվելու մասին, կամ պարզապես հետաքրքրված հաճախորդ եք եւ ուզում եք իմանալ ավելին ընդմիշտ մազահեռացման մասին։ Ուղարկեք նաեւ մեզ թեմաներ, որոնց ձեր կարծիքով արժե անդրադառնալ առաջիկա թողարկումներում։ Կհանդիպենք Էպիլաբի խոսափողի մոտ։